Իջևանում ուրեմն հեղափոխությունից հետո Իջևանում քաղաքապետ նշանակվեց ձեր եղբայրը եւ արդեն կարելի ասել 2 տարի է նա շարունակում է որպես ժամանակավոր պաշտոնակատար մնալ եւ սա մամուլում լայն արձագանք գտավ նախ այն տեսանկյունից որ դուք ձեր ընտանիքը Պաստորեն Նիկոլ Փաշինյանի քավորն է եւ մյուս կողմից այն պատճառով որ ենթադրություններ կային նախկին քաղաքապետի, որը եւս ձեր բարեկամն է, Իջևանի նախկին քաղաքապետի դեմ քրեական մանր գործեր հարուցելու շարժառիթը հենց ձեր եղբորը քաղաքապետ դարձնելն էր։ Խնդրում այս մասով ձեր բարձաբանումը եւ ինչու այսքան ժամանակ ընտրություններ չի նշանակվում։ Սկզբում համայնքների խոշորացման պատվակը բերվեց, որպեսզի մի տեսակ շատ մեծ խոշոր համայնքի քաղաքապետ լինի ձեր եղբայրը, հետո համավարակը համեցեք։ Նախասնուծես, որ մոտ առապես 1 տարի է, որ իմ եղբայրը քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար է։ Իմ եղբոր, մեր ընտանիքի եւ նախին քաղաքապետի հարաբերությունները այնպիսին չեն, որ մենք նախին քաղաքապետի վրա քրեական գործ հարուցելու շնորհիվ իմ եղբայրը պաշտոն ստանար, ինքը ժամանակավոր պաշտոնակատար է, ընտրությունները հետաձգվել են համաճարակի սկզբից վարչատարածքային բաժանման մասին օրենքը մի քիչ, եթե չեմ սխալվում, ամբողջությամբ ճիշտ չեմ հիշում, բայց հետաձգվել է համաճարակի այնուհետև ռազմական դրության պատճառով։ Ժողովրդավարության տեսանկյունից հակառակ չէ այս կանոնների մանավանդ, որ դուք կոչ էիք անում ժողովրդավարացման ճանապարհով գնալ։ Մենք այսօր էլ կոչ ենք անում եւ տենց էլ շարժվում ենք եւ գտնում ենք որ համաճարակի եւ ռազմական դրության պայմաններում ընտրություններ անցկացնել հնարավոր չէ։ Պարոն Ալմյան, շաբաթօրը հանրահավաքի ընթացքում Անվտանգության ծառայության նախկին տնօրեն հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը խոսեց Իջևանում արտահայտումների վերաբերյալ այդ ակցիաներից եւ նա ասաց որ այն ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասել էր որ ինքը արյան գետեր է ուզում տեսնել, դուք ակցիաներին կայք փորձում էիք քաղաքացիներին հանդարտեցնել, այսպես տուն ուղարկել, ինչու այդքան այդ ժամանակ ազգային անվտանգության ծառայությունը փորձ արվեց ներգրավվել այդ գործընթացներում, ինչ գործունել են դեռ այդ ժամանակ ազգային անվտանգության ծառայությունը եւ այդքան ուժային ներգրավվածություն ինչով կբացատրեք։ Ուժային ներգրավվածությունը պարզ էր, որ այդ պահին լարվածություն կար եւ բնակչության մի հատված կար, ովքեր գտնում էին, որ պետքա գտնել այն ուղիները, որ անտառի անօրինական հատումը շարունակվի, իսկ մեր դիրքորոշումը հստակ էր, որ այդ գործընթացը պետք է կանգնի։ Վանեցյանի հայտարարության լուրջ չեմ մոտենում Այրան գետերի հետ կապված, եթե նման հանձնարարություն ինքը ստացել է, հայ լինելով ինչա շարունակել իր պաշտոնավարումը։ Ասած որ ապօրինի հրամանները չեն հետևել, բայց մենք տեսանք այնտեղ նաև ոստիկանությունը։ Թեև հասկացա ես, ես եւս այնտեղ եմ եղել, ես այն ժամանակ մարզպետ չեմ եղել, ազգային ժողովի պատգամավոր եմ եղել, բայց կարծում եմ, որ Վանեցյանը թեկուզ ինքը ուզում է դրանով վարչապետի մասին մի բան ասել, բայց էլի ինքը իր մասին ասում, որ ինքը նման հրահանգ ստացել է, չի ստացել, լուրջ չեմ համարում եւ կարծում եմ բարձաբանումն իրենց կարելի է հարցնել։ Իսկ բախումների մասին կարող եմ ասել հետեւյալը, որ եղել է խնդիր, այնտեղ հրահրողներ են եղել, բայց փառք Աստծո ես համոզված եմ, որ տարածաշրջանի բնակչությունը վերջի վերջո հասկացել է, որ անտառի նման շահագործում թույլ տալ չի կարելի, դա սերունդների հանդեպ կատարվող մեղք է, հանցագործություն։ Ես մեկ խորանարդ փայտի բիզնեսով զբաղված չեմ։ Մեկ խորանարդ մետր։ Դուք ասում եք Վանեցյանի հայտարարությանը դուրս չեն վերաբերում, որովհետեւ Վանեցյանն այս միջոցին հայտարարություններ անում ուղղակի վարչապետին սրացնելու, ճիշտ հասկացա ձեր հայտարարությունը։ Մոտավորապես։ Բայց նույն Վանեցյանից առաջ Վալերի Օսիպյանն արեց հայտարարություն, որ ապօրինի հրամաններ է ստացել վարչապետից, դրանից ընդամենը 1 օր առաջ ազգային անվտանգության ծառայության ժամանակապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն էր բավական հետաքրքիր հայտարարություն արել, որը իմ գրագրողական նկատմամբ ամեն հիասթափությունը մի քրեական հիմք էր։ Համարյա պատմել էր բաներ, որոնք տեղի են ունեցել իր 1 ամսվա պաշտոնավարման ընթացքում։ Ում 1 ամսվա։ Նիկոլ Փաշինյանի մասին է խոսքը։ Եվ այս մասով, եթե չասենք նաև Մովսես Հակոբյանի գեներալի հարցազրույցը, որը սկանդալային է եւ հիմա դուք այսպիսի հայտարարություն եք անում, սա նշանակում է, որ իշխանությունը որոշել է այսպես ջայլամի քաղաքականություն վարելով իրավիճակ հարթել, որտեղ հասարակությունը հետևում է այս հարցազրույցներին եւ սրա պատասխանը եւ հերքումը չի հնչում որևէ օղակից, ավելին իրավաբանները պնդում են, որ ամեն մի այսօրնակ հայտարարությունը հիմք է հենց վարչապետի ձերբակալության համար։ Եթե իրավաբանները պնդում են, կարող են դրան իրավաբանական ընթացք տան։ Օսիպյանի հայտարարությունը նույնպես ես այդ օրերին իջևանյան դեպքերի ամբողջությամբ 24 ժամ ընդեղ եմ եղել եւ շատ դեպքերում մենք ենք փորձել Օսիպյանին հանդարտեցնել, որ իրավասությունների շրջանակներից դուրս չկա եւ անհամաչափ ուժ չկիրառի։ Այսինքն ինչ էր անում, նախագահացնեն ծեծի ենթարկելու վրայինը, ի՞նչ է ցնում։ Այնտեղ խնդիրներ կար, որի մասին իմ կարծիքով էս պահին բարձրացան։ Միգուցե ժամանակն է բացայբաց խոսելու։ Ես բացայբաց միշտ խոսում եմ, ինչ ես Օսիպյանին խնայելու խնդիր իմ առաջ չեմ դրել, ինչ որ նպատակահարմար եմ գտնում դրա մասին խոսում եմ։ Դու չխոսեցիք այն մասին, որ 4 բարձրաստիճան պաշտոնյա հայտարարություն է արել եւ շատ կարեւոր հայտարարություն, վարչապետից ոչ միայն ապօրինի հրահանգներ են ստացել, նաեւ գործողությունների մասին են պատմում, որոնք փաստորեն մեզ հասել են այս վիճակին։ Ոսկը նաեւ ռազմական գործողությունների մասին է։ Կարծում եմ դուք հուշ-հուշով հետևել եք Մովսես Հակոբյանի հարցազրույցին։ Եվ իշխանության վերաբերմունքը կարծես այդքան էլ ադեկվատ չի կամ առնվազն մեկը պիտի այս հայտարարություններից հետո ձերբակալվեր։ Եվ նորից են պնդում իրավաբանները, ասում են, որ այս հայտարարությունները հիմք են հենց վարչապետի ձեռքերում։ Ես կրթությամբ իրավաբան չեմ, բայց գտնում եմ այն մարդը, որ ստեղ խնդիր է տնում, պետք է դրան իրավաբանական ընթացք տա։ Որից հետո հնարավոր է ձեր նշած իրավաբանները եւ պատկան մարմինները։ Բայց երկրի մասին այս հայտարարությունը, սրանք բարձր օղակների մասին հայտարարություններ են։ Որը։ Սրանք լուրջ մանրամասներով հայտարարություններ։ Լուրջ մանրամասն քննության կարիք ունեն, ինչպես նաեւ Վանեցյանի հայտարարությունները, վարչապետի մահափորձի մասին ձայնագրությունները լուրջ ուսումնասիրությունների կարիք ունեն եւ իրավաբանական գնահատման։ Դուք կոնկրետ հավատում եք, որ Վանեցյանը կամ Աշոտ Երկաթը հատկապես ուզել են սպանել։ Ես Աշոտ Երկաթին չեմ ճանաչում, իրավամերժ ինֆորմացիա ունեմ այդ մարդու մասին, բայց ձայնագրությունների հավաստի լինելու մասին դեռ մասնագիտական եզրակացության չեմ տիրապետում։ Դատարանի որոշումը ասել են դա ազատագրված։ Ահա, բայց դա չի նշանակում, որ գործի քննությունն ավարտված է։ 7 օրը միանգամից որպես նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դուք ինչ եք զգում Նիկոլ Փաշինյանի կողմից հայտարարությունը ստորագրելուց հետո, որով ոչ շրջանները, Հադրութը եւ նաեւ Շուշին անցնում են հակառակորդի դիրապետության ներքո։ Եվ արդյոք չեք կարծում արդեն որպես իշխանության ներկայացուցիչ, մեծամասնության այսպես պատգամավոր, որ Հադրութից գոնե պետք է ներողություն խնդրել։ Ինչի համար։ Առանց իրենց հետ քննարկելու այդպիսի հաստատություն ստորագրել։ Ես գիտեմ, որ հանրությունը ընդունում է, ձեր վերված հողերը ստորագրությամբ հանձնելու։ Հանրությունը ընդունում է, որ այդ որոշումը քննարկելու ժամանակ չի ունեցել։ Այդ որոշման հիմքում ընկած է Արցախի նախագահի եւ գլխավոր շտաբի պետի կարծիքը հիմնավորված, որից հետո 3-4 օր հետո իրադարձության մասին զեկուցել է 3-4 օր հետո։ Այդ ժամանակ ինչի գլխավոր շտաբի պետին չի լսել վարչապետը։ Վարչապետը եւ մեր երկիրը 3 անգամ պատերազմի ընթացքում երտերությունների Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Ամերիկայի կողմից ռազմական գործողությունների դադարեցման նախաձեռնություն է տեսել եւ դրանց լուրջ վերաբերվել, որը հենց հետեւել է հենց գլխավոր շտաբի պետի խոսքին։ Իսկ այդ հրադադարները չեն եղել։ Եվ ոչ մեր մեղքով։ Խոսում եք այն մասին, որ հանրությունը հասկանում է, որ ժամանակ չի ունեցել վարչապետի խնդիրը ներկայացնելու համար, ինչպես չափեցիք հանրության կարծիքը։ Ես գիտեմ, որ նման փաստաթղթերը նման ներկայացման խնդիր չունեն եւ հնարավոր չի դա քննարկել հանրության հետ։ Դա պահանջ է։ Ես ընդհանրապես մի հոգու հետ եմ կարող խոսամ, եթե խնդրեմ մեկ-մեկ պատասխանի։ Ինչպես հնարավոր չի։ Միշտ ասվել է, որ հանրությանը կհարցնեն, հարկ եղած դեպքում հանրաքվեի կդրվի, միշտ ասվել է, որ Արցախի ժողովրդի փոխարեն չեն կարող որոշել բանակցել։ Արցախի ժողովրդի փոխարեն Արցախի նախագահն է նման դեպքում հանդես եկել եւ մասնակցել, ստորագրել է Փաշինյանը Արցախի նախագահի խոսքով առաջարկով, պահանջով եւ գլխավոր շտաբի պետի, իսկ այդ ժամանակ զոհասեղանին sense ասեմ դրված է եղել 25-30000 մարդու կյանք։ Եվ այդ մարդկանց կյանքը փրկելով եւ Արցախի մնացած հատվածը փրկելով վարչապետը ստորագրել է այդ փաստաթղթը։ Սա իմ կարծիքն է։ Դուք անընդհատ կրկնում եք վարչապետի միտքը, երաժավորում եք 25000-ից առաջ 35000 դուցը 100000 մարդու կյանք է դրված։ Ահա Այսինքն ավելի շուտ ի վերջո տեսեք պատերազմը դադարել է քաղաքական ակտով պատերազմը չի դադարել պատերազմական գործողություններով Պատերազմական գործողություններն այն մանրավարությունը չգնալ ավելի վաղ մանավանդ Ռուսաստանը Պուտինի հայտարարությունը ներկայացրել է հնարավորություն եւ ամսաթվերով է ռուսական կողմը ներկայացվել է հնարավորություն, որը փաստորեն ակնհայտորեն շատ ավելի լավն է եղել, քան հիմա այն ինչ որ Դա ձեր գնահատմամբ ակնհայտ է։ Չէ, սա իմ գնահատումը չէ, Վլադիմիր Պուտինի հայտարարությունն է։ Վլադիմիր Պուտինի հայտարարությունը ես ինքս չեմ ուզում անդրադառնալ, որովհետեւ ես իշխանության ներկայացում իմ չափով կարող եմ անդրադառնալ դրան, որովհետեւ ես այդ հարցում ամբողջությամբ ինֆորմացիան չեմ տիրապետում։ Դե ես էլ հակադարձում եմ ձեր ընդմանը, դուք ասում եք 25000 մարդու կյանք խնայելու համար է որոշումը կայացվել եւ մի կտոր Արցախ փոկելու համար։ Ես էլ ձեզ ասում եմ ավելին փոկելու համար ըստ Վլադիմիր Պուտինի հնարավոր է եւ կար այդ բոլոր շանսերը, բայց չի ստորագրել։ Հետեւաբար ո՞րն է եղել ցանկությունը վարչապետի։ Այդ արդեն պետք է վարչապետին հարցնել։ Այսինքն ձեզ չի հետաքրքրել, դուք չեք պարզաբանվել վարչապետին։ Դրա հնարավորություն չեմ ունեցել։ Դուք բավարարված եք վարչապետի մեկնաբանություններից եւ պարզաբանումներից, որպես քաղաքացի։ Ահա, այո։ Այսինքն գտնում եք սա այն է, ինչին ընդունակ է վարչապետը։ Սա վարչապետի ընդունակության մասին չի, սա մեր պետության հնարավորությունների մասին է։ Սա վարչապետ պետությունը հաղթելիս չի եղել վարչապետը պարտավորական փաստաթուղթ ստորագրի։ Բայց պետության հաղթանակի Գիտեք ինչ, ես ուզում եմ գիտեք, ես թեմային մի հատ նախադասություն ասեմ եւ եզրափակենք այս թեման։ Ես գտել եմ, որ պատերազմի ընթացքում մենք ընդհանուր ենք կռվել ամբողջ պետությամբ եւ ընդդիմությամբ եւ լրիվ քաղաքական ուժերի հետ, բայց պատերազմից հետո չգիտես ինչու, այս ամենը ուղղվում է դեպի մեզ, որ մենակ ենք պարտվել։ Ոնց եղավ, որ պատերազմի ժամանակ բոլորս իրար հետ էինք, բայց հիմա մենակ ենք պարտվել։ Որովհետեւ դուք չեք ընդունել 5 նախագահների հետ խորհրդակցելու հնարավորությունը։ Վարչապետը ընդամենը 1 նախադասությամբ 5 տարվաքսին տված հարցազրույցում արտահայտում այսպես. վնասակար չէր, բայց ինքը չի շփվել Խորհրդատվություն չի ստացել, այսինքն փոխանամտքեր փոխանավություն։ Համոզված չեմ, որ չի շփվել եւ համոզված չեմ։ Ինչ չի տրվել։ Լևոն Տեր-Պետրոսյանի, Լևոն Զուրաբյանն էր այդպես հայտարարել։ Ես համաձայն չեմ, որքան գիտեմ տրվել է եւ իրանք չեն գնացել Քոչարյանի կորոնավիրուսի տեստից հետո Տեր-Պետրոսյանի եւ Քոչարյանի այցը Մոսկվա չի կայացել, ես այդքանը գիտեմ։ Եվ դուք հավատացել եք այդ թեզերին։ Որ Եթե չի հերքվել, ու կողմից է հերքվել։ Ասաց Լևոն Զուրաբյանը հայտարարել է, որ չի լիազորել, որպեսզի պետության անունից երկու նախագահները մեկնեն բանակցելու։ Լևոն Տեր-Պետրոսյանի մասով է ասել։ Ես կարդացել եմ եւ լսել եմ Քոչարյանի կորոնավիրուսի տեստի մասին, ուրիշ հայտարարության ծանոթ չեմ։ Դե ուշադրությունը կենտրոնացած է Քոչարյանի, բայց ասաց որ Լևոն Տեր-Պետրոսյանի մասով Հիմա ինք հայերը խմբակցությունում ինչ է կատարվում, ոտեմանուր հրապարակումներ կան, որ իմասը, այսպես ասած, արդեն ուտում կա, հասկանալով ինչ է կատարվել, վերջում ինք հանյոր առաջ փակնիստ էր, որտեղ որ հանդիպել եք նաև Արայիկ Հարությունյանի հետ, Արցախի նախագահի, ինչպիսի դրամադրություններ են ինք հայերը խմբակցում, որտեղ մենք այսպես չենք հասկանում ներսում ինչ է կատարվում, ինչ դրամադրություններ կան, բարդամավորները ինչպես են վերաբերվում ընդհանրապես ստեղծած իրավիճակի եւ արդյոք կարող են մանդատները բարելավելու եւ խորացումները հոգելու այսպես դրամատուրգություններ լինեն եւ Իմ քայլակուսակցության եւ կառավարող մեծամասնության խնդիրը այսօր երկրում կայունություն եւ անվտանգություն ապահովելն է, որը եւ կառավարության ներկայացված ծրագրի մեջ ընդգծված է, որից հետո նշվում է, որ 6 ամիս հետո մենք մեր գործողությունները նորից կպլանավորենք, կվերագնահատենք իրականությունը։ Իսկ իմ քայլը խմբակցության պատգամավորների մանդատ վայր դնելու ձև խմբակցությունից դուրս գալու մասին հայտարարությունները ծանոթ են, ինչքանով որ հրապարակվել են, ինչքանով որ դուրս են եկել։ Խմբակցությունում կա առողջ քննարկում, քննադատություն, որը միշտ եղել է ցանկացած հարցի վերաբերյալ։ Ասում որ որոշները դիմում են օտարդեսպանատորների երկրի նման տեղեկատվություն ինտերնետից եմ հանդիպել, մեր ներսի խոսակցություններով նման կարծիք չունեմ։ Եվ Վանեցյանի հայտարարությունը, որ իրեն են դիմել ինքնական պատգամավորներ ու ասել են, որ մեր ընտանիքի սպառնալիքների տակ է եւ ցույց են տալիս, որպես ինքնական խոսակցություն շարքել կամ մանդատ ունենանք։ Այս մասով կարծում եմ Վանեցյանին պետք է խնդրեք, որ հրապարակի այդ մարդկանց աննազգանները։ Այսինքն չեք հավատում հաստատակցությանը եւ չեք հաստատում։ Նման խոսակցություն չեմ լսել, որ լսեի կմիջամտեի, կփորձեի միջև վերջ հասկանալ ինչի մասին է խոսքը։